Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր Կրթության նախարարի հետ մենք ամփոփել ենք 2020-2021 ուսումնական տարվա Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության պետական բուհերում բակալավրի ծրագրով ընդունելության արդյունքները։ Արդյունքներից ելնելով, նախ ուզում եմ կիսվել ձեզ հետ մի քանի թվերով, շրջանավարտների թիվը եղել է այս տարի 1289, որից 807 հոգի հանձնել են միասնական քննություններ, 288 հոգի ստացել են անբավարար, 519 դրական միասնական քննություններով և նաև Հայաստանի տարբեր բուհերում արդեն տարբեր ընդունելության մեխանիզմներով ընդհանուր այս տարի ընդունողների քանակը, մեր հայրենակիցների քանակը կազմել է 555, այսինքն Հայաստանի Հանրապետության և Արցախի բուհեր ընդունվել են 555 մեր շրջանավարտներ։ Ինչ է կատարվել ընդունելության ժամանակ, նշեմ, որ եղել է շատ թափանցիկ, արդար, այն ամբողջությամբ արտացոլում է մեր երեխաների գիտելիքները, իհարկե ափսոսում եմ, որ մի քանի ամիս նրանք զրկվել էին լիարժեք ուսուցում ստանալու հնարավորությունից, բայց դա չի խանգարել արձանագրել բարձր արդյունքներ։ Նախ նշեմ, որ թափանցիկ, մաքուր, արդար ընտրություններ են տեղ ունեցել և արդեն շատ անցյալում են խորհրդային տարիների ոչ այդքան արդար ընդունելության մոդելը, իհարկե որտեղ էլի շատ մեծ դեր է խաղացել ծանոթ բարեկամը։ Անկախության տարիներին հիշում եմ ռեկտորներից մեկը, որ դուրս է եկել, ասում է, ծնողները ասելու բան չունեն, երբ որ համարյա աճուրթի էր վերածվում ընդունելության տեղերը, համոզված հայտարարում եմ, որ որևէ ընդունվող, որևէ շրջանավարտ միջնորդավորված գնահատական չի ստացել, դա ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Իդեպ շատ մոտիկ հարազատ մարդիկ ունեմ, որոնց երեխաները ստացել են անբավարար գնահատական։ Դրա համար թափանցիկ արդար ընտրության առումով որևէ կասկածանք չկա։ Երբ հայտարարում էի անվճար կրթության, բարձրագույն կրթության մասին, շատերը կասկածի տակ էին դնում հետագա որակը։ Ես ուզում եմ նշել երկու թիվ, 1289 շրջանավարտ, 555 ընդունվող։ Սա արդեն մեծ հաջողություն է, մանավանդ որ ավագ դպրոցներից հետո, այսինքն այնպես չէ, որ ով ավարտում է դպրոցը, միանգամից ընդունվում է, և ինքը նաև հնարավորություն է տալիս արդեն խստացնելով հետագա որակը եվս բերել հասցնել այն տրամաբանական ցուցանիշների, որ ապահովելու է որակյալ բարձրագույն կրթություն։ Շատ ողջունելի է, երբ ունենք շատ բարձր ցուցանիշներ, օրինակ բժշկական համալսարան ընդունվողներից 8 հոգի ստացել են 20 բալ, 8 հոգի 19 կես, այսինքն եվս ընդհանուր 22 հոգի ստացել են գերազանց։ Դրա համար ես այսօր նաև առողջապահության նախարարի, նոր նախարարի ներկայացնելու ժամանակ հայտարարել եմ, որ բժշկական համալսարան անվճար ընդունվողների քանակը լինելու է 30, որից 22-ը ստացել են գերազանց գնահատական, իսկ ընդհանուր առմամբ 15 և ավել գնահատական ստացողները հնարավորություն են ունենալու անվճար սովորելու և Արցախի և Հայաստանի Հանրապետության բուհերում, անկախ մասնագիտությունից, Հայաստանի Հանրապետության նաև։ Իսկ Արցախում հայտարել ենք, որ բոլոր անխտիր, ովքեր ստացել են դրական գնահատական, ունենալու են անվճար կրթություն։ Անվճար կրթություն ունենալու են նաև նրանք, ովքեր այսօր սովորում են Արցախի պետական բուհերում և կարողանալու են մեր պետական արդեն որակյալ, այլ ճիշտ արդար քննությունների արդյունքում կարողանալ ապահովել նվազագույն ցուցանիշներ, այսինքն բոլորը սովորելու են անվճար։
Հայաստանի Հանրապետության բուհեր ընդունվել են վճարովի եւս 37 այլ միջհայրենակիցներ, այն բուհերը ոչ բժշկական համալսարան, այդ 37 վճարովի ուսուցման համակարգ ընդունվածներից հնարավորություն ունեն նաև սովորել անվճար, նշեցի, ովքեր ունեն 15 եւ ավել բարձր գնահատական, 15-ից բարձր Հայաստանի վճարովի համակարգ ընդունվածները սովորելու են անվճար։ Անվճար են սովորելու նաև Հայաստանի Հանրապետություն ընդունված այն մեր երեխաները, որոնց ծնողները սպա են, ծնողներից մեկը, սպայական ազնագազմի ընտանիքի երեխաները։ Նաև զինվորական թոշակառուների մեր այդ ընտանիքների երեխաները։ Այսինքն դրանք ևս ունենալու են հնարավորություն սովորելու անվճար։ Սրանք այն հիմնական մեր բարձրագույն կրթության այս տարվա ցուցանիշներն են, որը ես այսօր ներկայացնում եմ ձեզ, եւ այսօր արդեն ամփոփում եմ վերջնական կրթության նախարարը։ Իհարկե, անվճար կրթության մասին, ընդհանուր առմամբ պետպատվերի մասին, նպատակային տեղերում սովորողների մասին տարբեր ժամանակներում տարբեր քննարկումներ են եղել, ինչքանով է արդարացված, որ այս տարի մոտ 104 հոգի, ավելի ճիշտ 114 հոգին մոտորապես սովորելու են Հայաստանի Հանրապետության բուհերում։ Եմ միշտ խոսում եմ, որ դրանց մի մեծ մասը հետ չի գալիս Արցախ, սովորում են, մնում են։ Իհարկե այստեղ ճշմարտության էլեմենտներ կան, բոլորը չեն, որ հետ են գալիս, մի մասը իգական սերնդի մեր ներկայացուցիչները ամուսնանում են, մի մասը ավելի հարմար գործ են գտնում Հայաստանի Հանրապետությունում, իհարկե մի մասը արտագաղթում են հայրենասեր մասը, հետ է գալիս եւ այսօր վեսեր շարունակում է կերտել անկախ Արցախը։ Ամբողջությամբ հնարավոր չէ, որ հետ գան, նաեւ շատ արցախցիներ սովորում են Արցախում եւ ելի արտագաղթում են կամ այլ արտեղ աշխատանք են փնտրում կամ աշխատանք են ստանում, բայց ամ ես չպիտի մտահոգի, որտեղ ամեն մի քաղաքացի պարտավոր է անկախ, ամեն մի հայ, ամեն մի արցախցի անկախ իր ապրելու վայրից հիշի, որ ծնվել է Արցախում, դաստիարակվել է Արցախում, սովորել է Արցախում, պետությունը կրելով շատ զրկանքներ կամ տնտեսելով շատ ծրագրերից գումարներ ուղում է կրթության, այնպիսի կրթության, որը թույլ է տալիս տվյալ քաղաքացուն սովորելու անկախ տեղից եւ այդ նախնական ստացած գիտելիքի հաշվին։ Մենք իհարկե պետք է այնպես անենք, որ բոլորը հետ կան, ոչ միայն նրանք, ովքեր ավարտել են դպրոցը Արցախում եւ սովորել այն երկրում, այլ մեր հայրենակիցները, որոնք ապրում են այլ երկրներում եւ պայմանները այնպեսին են Արցախում, որ նախընտրեն ապրել Արցախում։ Սա հետագա մեր քայլերից մեկն է։ Իհարկե նաև կա կարծիք տուգանելու, աջելու նրանց, ովքեր չեն գալիս Արցախ սովորելուց հետո, կա պայմանագրեր, որոնք պահանջում են գումարի հետ վերադարձ։ Մենք ունենք նաև շատ հայրենակիցներ, որոնց պետության հաշվին հնարավորություն են տվել սովորելու արտասահմանյան բարձրակարգ բուհերում, լույս հիմնադրամի շրջանակներում, դրանից դուրս։ Շատ մեծ գումարներ ենք ծախսել, չափազանց մեծ գումարներ ենք ծախսել մեր այդ հայրենակիցներին կրթելու համար, իհարկե որոնց մեծ մասը էլի չեն եկել Արցախ, բայց դա կարևոր չէ։ Մենք պարտավոր ենք մեր բոլոր երեխաների համար ապահովել որակյալ անվճար կրթություն, նախադպրոցական, դպրոցական, բուհական, եւ եթե ամեն մի քաղաքացի գիտակցի, որ այդ ամենը, այդ հնարավորությունները ստացել է Արցախում, Արցախը կշահի։ Եվ ի դեպ ուզում եմ հիշել 90 թվականին ավարտական քննություններից մեկը, հայոց լեզվի քննությունը, միջ այդ քննությունը հիմնականում շարադրություն էր, այդ տարի փոխել են փոխադրության, մեդալակիր է եւ Վայ Հայկ մեր այդ
գրողի կաթիդ փարան չմորնաս մամա ստեղծագործության շնորհիվ, ինչ եմ սա նշում, որտեղ ոսկե մեդալից զրկվել եմ, արծաթե մեդալ եմ ապահովել քնության արդյունքներով, քանի որ այդ քնությունը ստացել եմ 4 գնահատական, ոչ թե 5, բայց այդ ստեղծագործությունը մինչև այսօր հիշում եմ, եմ հիշելու եմ մինչև կյանքիս վերջը, ոչ թե նրա համար, որ ոչ ինձ համար ցանկալի գնահատական եմ ստացել, այլ նրա համար, որ շատ խորը փիլիսոփայություն ունի ըստ այդ ստեղծագործության, երբ գրողը խանութպանին հարցնում է մի տարեջ կնոջ մասին, որը արդեն հանդիսանում է այդ խանութպանի մայրը, և ինչպիսի արհամարական վերաբերմունք է ցուցաբերում խանութպանը մոր նկատմամբ։ Եվ այդ արհամարական վերաբերմունքից հետո այդ գրողը, Վայա Հայկը, երևի իր անունից, դիմում է կնոջը որպես մամա և ասում. «Մյուս անգամ, երբ որ խանութ գնաս առևտուր անելու, անպայման չմոռանաս կաթիդ փարան, կաթիդ գինը, որ տվել ես երեխային, և այդ կաթ տալու ժամանակ ինչպիսի տանջանքներ, զրկանքներ ես կրել»։ Եվ ուզում եմ մեր բոլոր հայրենակիցները, ովքեր սովորել են Արցախում, սովորել են այդ սուղ միջոցների հաշվին, ցածր վարձատրվող ուսուցիչների շնորհիվ, դասախոսների կամ պետության կողմից ֆինանսավորված ռեսուրսներով Հայաստանի Հանրապետությունում և արտասահմանյան բուհերում, որ պետք է վերադարձնել, պետք է վերադարձնել, իսկ վերադարձը պետք է լինի նրանց կողմից ամեն օր մտածելով Արցախի մասին, մտածելով և օգտակար լինելով Արցախին։ Մենք շրջապատված ենք թշնամիներով, ամեն վարկյան վտանգված է Արցախի ճակատագիրը, Հայաստանի ճակատագիրը։ Եվ եթե մենք բոլորս հասկանանք, որ այն ամենը, ինչին հասել ենք, դա հենց մեր հայրենիքի շնորհիվ է, մեր հայրենիքում ստացած կրթության, իսկ մեր բարերարներից ամենհայտնի բարերարը, ավելի ճիշտ Լևոն Հայրապետյան այսպիսի մի բան ունի. «Պետք է գենի համար վճարել»։ Այսինքն տուրք սահմանել, որ ծնվել ես հայ։ Իհարկե մենք տուրք չենք ուզում, մենք ուզում ենք, որ մեր հայրենակիցները, ովքեր ծնվել են Արցախում, դաստիարակվել են Արցախում, գիտակցեն, որ ամեն ինչի համար պարտական են Արցախին։ Ուզում եմ շնորհավորել մեր բոլոր այդ երիտասարդներին, ովքեր ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություն, ուզում եմ բոլորին բարի ճանապարհ մաղթել, բարի երթ հասել այդ կարևոր կրթական ժամանակահատվածում, ամեն օր սովորել և ամեն օր մտածել, որ այն գիտելիքը, որը ստանում են, պետք է առաջին հերթին օգտագործեն հայրենիքի համար, ընտանիքի համար և շրջապատի համար։ Բոլորիդ շնորհավորում եմ, հաջողություններ ձեզ։